Ողջույն սիրելի ավադասյաններ եւ շատ սիրելի երիտասարդներ։ Ինչպես գիտենք, Թեմիս Բարեչյան առաջնորդ Քերաշնորհ Փափկեն arczepiskopos Չարյանի խոսքով մեկնարկվեցավ երիտասարդական շաբաթը։ Եվ յուրաքանչյուր օրվա ընթացքին հadoop փամ մոնինգ սեզի հրամցնելիք։ Եվ այս երիտասարդական շաբաթը պիտի իր ավարտին իր լրումին հասնի դարձյալ սրբազան հոր խոսքով եւ իր օրհնությամբ գիրագի օր։ Ուրեմն այս ընթացքին, շաբթվա ընթացքին ամեն օր հadoop հայդակիր մոնինգ սեզի պիտի խոսին մասնակետանցիկ, որոնք համականադական եւ համայգական իմաստով ծանոթ են, հաջողակ անցել են իրենց կյանքի մեջ եւ իրենց փորձառությունը, իրենց գիտելիքը պիտի կիսեն սեզի հետ։ Նաեւ ունենք հաջելի անակնկալներ, հարցազրույցներ, որոնք ավադամ օգտաչափ դիտլան բոլորիդ համար։ Այսօր մեզ պիտի խոսին տեղակորց GREGOIRE ARAKELIAN եւ հաշվաբա HOTOYAN, որ մեր հետ հարցազրույց ունենք արժանապատիվ դեր VAHAN KOUYOUMDJIANին հետ, որ մասնակցությամբ հոգեբուժ է։ Փարիվայլում հաջելի ժամանց եւ օգտաշատ ունգընտրություն։ Բարև սիրելի երդասարդ հայրենագիտներ, շատ մեծ ուրախություն է այսօր ինձ ձեր հետ խոսելու։ Անունս GREGOIRE ARAKELIAN է, Մորիալեն։ Ես ասպարեզս է տեղակորց, հիմա մոտ 15 տարի է, որ արվարտած եմ եւ 15 տարի է մոտ, որ դեր եմ տեղարաններու։ Այսօր կփապակիմ ձեր հետ քանիմը կյանքի փորձառություններ, քանիմը խրատ բաժնել։ Առաջին երբ որ ասպարեզը զադելու լակ, շատ կարևոր է, որ ասպարեզը որ պիտի զադեք ձեր սրդին խոսի։ Ասիկա շատ թյուրին է սելը, բայց ընելը միշտ թյուրին չէ, շատ մը պայմաններ կա լա ներքին կամ արտաքին, որոնք կրնան փոփոխության մատնել ձեր որոշումները։ Իմ անձնական փորձառությունը եղավ, որ նախկին քոլեջ թիմելու շատ հետաքրքրված էի առողջապահական ջուրին հետևիլ, բայց նաև բիզնեսի ջուրը շատ սրտիս կխոսեր։ Բաբաս էր բժիշկ, մորս ընտանիքը բիզնեսի մեջ էին, ուրեմն կփնտրեի ջուրը, որ աս երկուքը կգրնայի միացնել, եւ անոր վրա է, որ ես որոշեցի թիմել տեղակորձության։ Երկրորդ շատ թյուրին է կոհանալ քիծված ջամփով, բայց ադեններ հետաքրքրական կլա նոր ջամփաներ փորձելու։ Երբ ես համալսարան էի, արդեն կսկսեի ուսումնասիրել, թե ինչ կարելի է անել։ Շատ տեղարանի ընկերություններ արդեն հաստատված էին եւ գրնար շատ թյուրավ ընկերությունները մեջ միանալ, սկսիլ առաջանալ, բայց որոշեցի քիչ դարբեր ջամփամը գտնալ, նոր կոնցեպտ սկսիմ։ Անոր վրա նշմարեր էի, որ Օնտարիոյին ներս սկսել էր Costco ընկերությունը տեղարաններ բանալու։ Քեբեկի մեջ դարբեր է տեղարանի դերը լալու պիտի տեղակորձ լաս։ Ուրեմն ասոր վրա խոսակցությունները սկսա Costco-ին հետ, որ նայիմ եթե մեմը որ ուսանիմ գարելությունը գար, որ ես առաջին իրենց տեղարանը բանամ եւ վերջը իրենց մյուս խանութներում մեջ է տեղարաններ բանալ եւ կորձել։ Եվ հբարդ եմ, որ այսօր դեր եմ 17 տեղարաններու, բոլոր Քեբեկի նահանգին Costco-ի խանութներեն ներս։ Երորդ ինչ կուզեմ ասել, կյանքի մեջ միշտ պիտի կաք դժվարություններու դիմաց, կարևորը աս դժվարությունները երբ որ կան չհուսահատիլն է եւ լուծումներ գտնալը։ Ես գիշեմ, երբ որ նոր սկսա, ամենամեծ դժվարություններն մեկն էր, որ չի գար տեղակորձ, տեղակորձերուն թիվը շատ քիչ էր,
ուրեմն դժվար էր որ տեղակորց գտնամ, որ կա հետս աշխատի։ Գիշեմ ես հերացայինի քիրքերու մեջ թիվեր կփնտրեի տեղակորցներու, որ իրենց բանամ եւ փորձեմ համոզել որքան հետս աշխատելու։ Մեծամասնությունը առաջին արդեն վարգյանեն տելեֆոնը գկոցեին, մնացածը որ մդիկ կնեին քիչմը, վերջովրջան գսեն որ հետաքրքրված չէին պապակեր ասբիսի նոր թեղարանի մեջ, կոսկոյի մեջ կալ աշխատելու։ Բայց հետաբնտելով դարներուն ընթացքին հաջողեցա եւ ուրախ եմ որ այսօր 80-ն ավելի տեղակորձեր հետս կաշխատին իմ տեղարաններս ներս։ Ուրեմն գուզեմ նորեն ցեզի շնորհակալություն հայտնել աս քանի վարյանները որ ինձ դվիկ մդի գնելու եւ ցեզի հիշեցնել աս երեք խրատները որ միշտ ծեր սիրածը ըրեք ամենակարևորը ադե եւ վերջը մի կողանակ թյուրին ջամփով եւ եթե դժվարություններու թեմ կաք գրնակ հաջողիլ միայն թե կորձով է չանկով է որ պիտի հաջողիկ։ Ուրեմն նորեն հաջողություն կմաղթեմ բոլորին եւ ծեր ասպարեզի մեջ երբ որ հաջողիկ մի մոռնաք նաեւ ծեր ասկին եւ ծեր քաութինա օգտակար լալու։ Շնորհակալություն։ Hello, my name is Annie HOTOYAN Jolly. I hope you are having a fantastic youth week. I'm sure you're going to learn a lot and apply what you learned this week to your both professional and personal lives. I'd like to thank the organizing committee for inviting me here today to share with you my story. As a background, I am a fellow chartered professional accountant, fellow chartered accountant. In December 2019, I was awarded the title fellow, which is the highest recognition that is offered or awarded to a CPA by Institute of Chartered Professional Accountants in Ontario. This recognition was made possible by everything that I had done as a professional accountant, as a lifelong volunteer, and as an independent corporate director, which is what I do now. I am a member of a number of boards, including Ontario Power Generation, Women's College Hospital, Friends of Canadian Broadcasting, and Armenian Relief Society of Canada. So, how did I get to this point in my life? I will share with you 7 key success factors that helped me become the person who I am today. Number 1, get a good education that could lead you to a career that you like. I graduated from University of Toronto in 1985 with a Bachelor of Commerce degree. I then joined Deloitte, and 2 years later, I became a chartered accountant. I wanted to be a chartered accountant when I was 16 years old, when I first took accounting. And then I focused on achieving that goal. My recommendation to you is to get a great education at a university, college, or a trade school that could lead you to a career that you like, that you are going to find a job in the foreseeable future, one where you can make good income and become financially independent. Number 2, write down your short-term and long-term goals. Do you write down your personal and career goals? If not, I highly recommend that you write them down. Write down what you want to achieve in 6 months, in a year, 5 years, 10 years, and why not 20 years? In 1978, when I was 16 years old, I wrote down in my diary what goals I wanted to achieve by the time I was 40 years old. By the time I turned 38, I had achieved all of those goals. When you write down your goals, they become more real, and you develop a connection with them and develop accountabilities to yourself. Number 3, become a continuous learner.
Develop a love for continuous learning and curiosity to always improve yourself. I have always been a reader. In my 20s, I read a lot of books about how to improve myself personally, professionally, and how to become a better leader. The two books that made the biggest impact on my life are one, How to Win Friends and Influence People by Dale Carnegie, and the second one is 7 Habits of Highly Effective People by Stephen Covey. To this date, I am always reading and continuously improving my knowledge, getting out of my comfort zone, and creating good habits that keep me focused on achieving my goals. Number 4, volunteer and develop your leadership skills. Develop your ability to work in teams and develop your ability to become a better leader by volunteering. If the opportunity comes your way, raise your hand and take on a leadership role and join boards that you are interested in. These could be Armenian organizations such as Home and Men, church groups, youth groups, Armenian Relief Society, and Armenian Student Association at various universities and colleges. But remember, wherever you go, if you are taking a leadership role or a seat at a boardroom table, you must be fully present and engaged. Otherwise, you are wasting your time and you are harming your reputation. Number 5, say yes to opportunities if they help you achieve your personal or career goals. Say yes only if you are interested in those opportunities and if they are aligned with your goals. I worked for Zurich, Canada for about 13 and a half years from 1989 to 2002. During those years, I had the opportunity to have 5 different roles, and each time the opportunity came my way, I said yes because I knew that I would improve my skills, my knowledge, and my leadership skills. From 2005 to 2018, I worked for another company called Coventry Inc. I was given this opportunity to go to this company and head up their HR department. I was not an HR expert. I was a CFO at a previous role, but I wanted to learn something new and get out of my comfort zone. During those years, I learned a lot, and I was given the opportunity to learn, perhaps fail at times, but it was the best decision that I had made. If I hadn't said yes to that opportunity, even though it wasn't originally aligned with my goals, I wouldn't be where I am today. When you say no to something, you're saying yes to something else. If you're saying yes to an opportunity, you're saying no to another opportunity. I believe that when a door closes, another door opens. Number 6, develop a lifelong positive relationships with people. Life is all about relationships. It is about being the best version of yourself as a daughter, a son, as a spouse, as a friend, as a volunteer, as an employee. It's all about making great connections with people who you work with and help people to reach their goals. For the last 10 years, I have made it my goal to mentor young people to help them achieve their career goals and help them plan what they want to do in the future. It is when you give of yourself, your time, your knowledge, and your abilities, you get a lot more back, and you develop a sense of purpose and a sense of community. Finally, number 7, be kind always to everyone. Everyone you meet or know is fighting a battle you know nothing about. A kind word, a gesture, doing a favor for someone without any expectations can mean a lot to someone who is having a tough time or someone who needs your help. Maya Angelou said that people will forget what you said, people will forget what you did, but people will never forget how you made them feel. If you make people feel important and valued by your kindness, they will always remember that. So to summarize, the 7 key success factors that made me
who I am today are the following: get a great education, write down your goals, become a continuous learner, volunteer and develop your leadership skills, say yes to opportunities if they make sense to you and they're aligned with your goals, both personal and career, develop lifelong positive relationships with people, and finally, always be kind to everyone. Thank you. Կանադայի հայոց թեմի ասկային առաջնորդարանի երիտասարդական բաժանմունքին անունով գողջունեմ ձեզ, սիրելի ագընթիրներ եւ շատ սիրելի երիտասարդներ։ Ուրախություն ունիմ զրուցելու արժանապատիվ դեր դոկտոր Վահան Քոյումջյանին հետ։ Ինչպես նկատեցիք, երկու դիտորս կորզածեցի, դեր եւ դոկտոր Վահան։ Դեր Վահան մասնակցությամբ հոգեբույժ է եւ որպես այդպիսին 1990 թվականին ի վեր գաշխատի Ամերիկայի Միացյալ Նահանգներու Նյու Յորք քաղաքի հոգեբուժական կենտրոնեն NYMCN ներս։ Փոքր տարիքեն ծառայած է Հայաստանի Արաքելական եկեղեցու, սկսելով Բեյրութի Սուրբ Աստվածածին եկեղեցին եւ ապա Ամերիկայի Միացյալ Նահանգներ հաստատվելով հոգելույս Մեսրոպ arczepiskopos Աշտյան զայն ցերնատրած է Սարգսակ եւ որպես Սարգսակ ծառայած է Նյու Ջերսիի Սուրբ Վարդանանց եկեղեցու։ Անցյալ տարի փետրվար 2019-ին դոկտոր Վահան գցերնատրվի որպես քահանա Ամերիկայի արևելյան թեմի առաջնորդ անուշավան arczepiskopos Դանիելյանի ցերամբ եւ գծարայե որպես այցելու հովիվ Սուրբ Ստեփանոս եկեղեցու համայնքին։ Դեր Վահան ամուսնացած է երեցկին Մագի Թեքեյան Քոյումջյանի հետ եւ օրտնված են 3 զավակներով՝ Արամ, Անուշ եւ Նշան։ Շնորհակալ եմ Դեր Վահան երիտասարդական շաբթվան մեր ծրագրին ծեր մասնակցությունը անվերաբահորեն բերելու համար։ Մեծ ուրախությամբ։ Դեր Վահանին հետ պիտի զրուցենք մտահոգեկան առողջության մասին, ինչպես ինքը կսիրե բարեգործածել mental health, որ վստահաբար շատ ընդարձակ թեմա մնե եւ սակայն ամփոփ ձևով պիտի անդրադառնանք անոր հիմնական երեսներուն։ Սկսելով սահմանում են։ Սիրելի Դեր Վահան, երբ կխոսենք մտահոգեկան առողջության մասին, mental health-ի մասին, արդյոք կարելի է այս ընդարձակ նյութը սահմանել կամ այս բոլորը բերել մեկ վերնագրի տակ դնել եւ հասկանալ թե ինչի մասին կխոսենք։ Մեծ ուրախությամբ։ Ինչպես գիտությունները անպայման իրենց սահմանունին, նույնպես ալ մտահոգեկան առողջությունը եւ մտահոգեկան առողջության գիտակցությունը մանավանդ շատ կարևոր թեր ունի մարդու կյանքին մեջ եւ ադոր սահմանումը այդ է որ երբ որ մենք կսենք մտահոգեկան վիճակ կհասկանանք մտքի առողջությունը հոգեբանական առողջությունը մարդու կենսաղի վերապերմունքի վարքի առողջությունը որովհետև բոլորս ալ մարդ առած ինչպես երկգաջի իր մարմնական աճ ունի իր օրգաններու աճ ունի նույնպես ալ իր մտքի աճ ունի հոգեբանական աճ ունի եւ ասոնք Աջը արատ գպերեմ այնտեղը, որ վերջի վերջո տուն ես մեր մտահոգեբանական գառուցվածք կունենանք։ Այնպես որ դեղնուկա, որ այլևս մենք ենք ինչ որ ենք, մեր վերապերմունքով, մեր մտածումներով, մեր զգացումներով, մեր կյանքի հայացքով եւ ասոնք ամենը գաստվին մեր մարդու մշակույթին կողմեն, ընտանեկան վիճակի կողմեն, ժառանգական հատկություններեն, այս ամենը քեզի կբերե այդ տեղը, այդ վիճակին, որ տուն գլաս ինչ որ ես, ես գլամ ինչ որ եմ, եւ մարդիկ ադիգա է որ կտեսնան մեր մեջը, մեր վերապերմունքեն, մեր խոսելագերբեն, մեր զգացումներեն ինչքան շուտ կաստվինք, ինչքան քիչ կաստվինք, ինչքան մարդոց կրնանք հոգտանիլ, կրնանք անդարբերել, այդ բոլորը կախյալ են մեր մտահոգեկան առողջությունը։ Լավ, Դեր Վահան, այս բոլորը երբ սկսած են մարդոց հետաքրքրության առարգան դառնալ, այսինքն
Պատմական բան մգա ագնարկը երբ հոգեբուժությունը սկսած է կամ հոգեգան հարցերով մարդիկ հետաքրքրված են։ Հոգեբուժությունը եւ հոգեգան վիճակներու հասկանալը որպես բժշկական մասնագիտություն ինչպես բժշկությունը ինչքան բժշկությունը հին է նույնքան հոգեբանական մտահոգեգան վիճակներու հետ առնչիլը նույնքան հին է եւ բժշկության մեջ նույնիսկ Հիպոկրատեն սկսյալ հետո մենք ինչքան միջին արևելքցիները ծանոթեն Ըբնսինային արաբական բժշկության մեջ շատ ծանոթ էին բայց ես ասկեց առաջ կերտամ ներսես մեծն ներսես բարթևը երբ որ բացի եկեղեցական կյանքեր այլ հիվանդներու հոգատարություն ցույց տված է հիվանդներով գառուցած է այդ ժամանակվնե հոգ տարածեն եւ քուրքուրանքով հոգադարություն ցույց տված են հոգեգան հիվանդություններուն եւ մեր ժողովրդին համար ինչ քիրես ինչ է առանձնահատուկ բան մնե պատմական հետաքրքրական դեր ունի ադիգա որ մենք մեր հոգեգան հիվանդներուն շատ հինեն սիրած ենք հոգտանիլ Հիմա քիչ կատագով ասենք որ այդ ժամանակ ալկոհոլիկներուն շատ հոգ չեն դարած հագարակը միակ բուժումը որ ունեցած են ալկոհոլիկներուն հանդեպ ադալ ձեզով բուժած են այդպես որ բայց քեզի ասեմ մինչև հիմա ալ թշպախտապար այդ բանը գա քիրես ինչ է prejudice գա բաներուն հանդեպ ալկոհոլիկներու դրագադիկներու հանդեպ չնայած որ սխալ մոդեցում է բայց քիրես քիչ անոնք մարդիկ ավելի սրդի ցավ գունենան հոգեգան հիվանդություններու հանդեպ քան թե թմրաթեղեր կորզածողներուն հանդեպ Այսօր դարբեր կհասկացվի ամեն ինչ օրինակ թմրեցիչ կորզածողները այսօր կսեպի որպես հիվանդ բարականներ եւ ոչ թե ամբարոյություն կամ ոչրակորզներ ինչ որ ժամանակին էր եւ այդ փոխված է Այո, շատ շիրակ է։ Հիմա ասեմ քեզի, ինչպես բժշկությունը առաջացավ, ինչպես բժշկությունը զարգացավ, իրեն հետ նաև հոգեգան հիվանդներու հոգատարությունը այդալ զարգացավ։ Եվ բանմա, ասի ինչքան մարդու մտահոգեգան վիճակը հիվանդակին է, դգար է, դեֆեկտիվ է Ադիգա ատքան բացասական ասացություն ունենա մարդու ընդհանուր առողջության վրա։ So առողջ մտահոգեգան վիճակը անշուշտ կարաչնորդ է առողջ ընդհանուր վիճակի։ Եվ քանի որ ինչու շատություն գտարցնենք այսօր, քանի որ դարիներու ընթացքին, մանավանդ վերջին 100-200 դարիներուն, երբ որ ընդհանուր բժշկությունը առաջացավ ներառյալ հոգեգան վիճակներու հոգատարությունը բարելավվեցավ մարդու ընդհանուր կյանքի երկարացկությունը բարելավվեցավ Մենք անգլերենով life expectancy գսենք որ ինչքան մարդը հույս ունի ապրելու Հիմա օրինակ վերջին 10-20 տարիներուն թերևս 30 տարիներուն Ամերիկայի, Կանադայի մեջ մարդու life expectancy-ն դրամատական համար 80 տարեկան է, կանանց համար 88 տարեկան է, միջինը ասիկա։ Մարդկա կրնա 100 ապրիլ, մարդկա կրնա 60 ապրիլ, բայց ընդհանրապես life expectancy-ն 80 տարեկաններու շուրջն է։ Ասկեց 20-30 տարի առաջ 75 էր ասենք, 1950-ական թվականներուն 60-65 էր։ Հիմա նույնիսկ հոգեգան հիվանդություններու ժամանակ, քանի որ հոգեգան հիվանդություններու եւ հոգեգան առողջությունը այդքան կարեւոր դեր խրաված է, նույնիսկ հոգեգան հիվանդներու առողջությունը առաջ կացած է եւ life expectancy-ն շատ բարձրացած է։ Հոյագա, փարկասո, ասկիդությունը շնորհեք օրնեզի եւ բավական մարդոց կյանքեր կփրկե եւ կյանքեր կերկարացկե եւ ավելի առողջ վիճակի մեջ կտնե։ Դերվան Երբ կխոսենք մտահոգեգան առողջության mental health-ի մասին, գրնանք adonk այսպես տասագարկել, դեսակներուն վերածել եւ ախտանշաններու մասին քիչ արագ ցեվով անդրադառնալ դերևս։ Շատ սիրով։ Քանի որ ասի երդասարտներու պրոգրամ է գնենք կոր,
ես գուզեմ անդրադառնալ քիչ մեկ եթրոնանալ այդ հիվանդություն այդ մասը որ երդասարտներուն գհերակը ոչ թե մենք գհերակրկրե այլ երդասարտները գանցնին ադոր մեջ են նկատի պետք է ունենանք որ ընդհանուր մտահոգեկան հիվանդություններու դարածվածությունը մարդու կյանքի ովև մեկ շրջանին մոտ 20% է հիմա ասենք թե 15-ին 18-ին 25 տարեկանները հավաք է ուրեմն գիտենք որ անոնց ամեն 5-ին մեկը մինիմում ովև ցևովը մտահոգեփանական ախտավիճակ է կանցնի Եվ որովհետև ինչու համար բիցես որովհետև կյանքը ամեն տարիքի համար իր ստրեսներ ունի Եվ մարդու ռեակցիոնը ստրեսներու 10 հոգի նույն ստրեսին դակտնենք ամեն մեկը դարբեր ցևով գարդահայտվի կպաշտպանվի So բայց հարցը հոն է որ ոչ բոլորը հանգստությամբ reaction ունենան այդ ստրեսին մարդկա բիդի աստվի մարդկա բիդի հուզվի մարդկա բիդի չիգրնադագեն ելլալ եւ ասի երբեք չի նշանակեր որ ինչ որ դեֆոփան մգա ինչ որ սխալ բան մգա and that's human nature Adică e, աշխարհի փնությունը adică e, ոչ ամեն մարդ ովև մեկ ստրեսի կրնա առողջ ռեակցիոն ունենալ ամեն մարդ տեսակ մի պիտի վեր պատասխանի ադոր համար եւ երբ որ գսես տուն 5-ն մեկը adică շատ մեծ թիվ է ասենք թե եթե ամերիկայի ժողովուրդը 300 միլիոն է Kirենք որ շատ ավելի է, բայց 300 միլիոն է, 5-ն մեկը 60 միլիոն գնե։ Կնշանակե որ դարվա անցածին 60 միլիոն մարդ դերմը հոգեգան առողջության հոգ դարվելու համար գարիք ունեն։ So ինչ կնշանակե։ Կնշանակե որ եթե դու երդասարդ ես եւ կյանքի դժվար բարակայի մեջ են գանցնես Adi երբեք adică մի գարձեր որ դու առանցին ես այլ քեզի ես միլիոնավոր երդասարտներ նույնանման վիճակի գանցնին եւ ասի գոքնե քեզի որ ասես որ օքեյ ես մինակ չեմ ասիգա շատ կբադահի եւ ո՞յ մեկ բան որ շատ կբադահի կնշանակե որ մարդիկ փորձառություն ունին ադոր հետ աշխատելու եւ այդ խնդիրը լուծելու հոգ տանելու այդ խնդիրին So ադոր համար օգնություն շատ կա ադոր համար ով մեկ անանկիստ վիճակի համար այսինքն ոչ թե ընթերը գա այլ օգնությունը գա եւ լուծումը գա Նախքան լուծումներու մասին պիտի խոսենք այդ մասին քիչ հետ ախտանշաններու սիմպտոմներու մասին եւ արդյոք կան դեսակներ որոնք ավելի ընդհանրացած են ասենք թե Okay, juma depression, anxiety, մտադանջություն, anxiety-ն ամենը շատը մտահոգական վիճակներն են, anxiety-ներն են։ Քու մեր ժողովրդին 115-ը anxiety-ը կդարաբի։ 120-ը, okay, 115-ը եւ դժբախտաբար երդասարտներուն կովը ասիգա շատ տարածված է։ Ինչպես օրինակ համար մեր մամաները գսեն աման ինչ պիտի լա աման ինչ պիտի անենք ամանը մտքի մեջ մարդիկ քիրես ինչ է ինքը բանը anxiety-ն մտահոգությունը բան չէ այսինքն շատ նորմալ գտնալար բայց երբ որ մտահոգությունը քեզի գանթամալուց է եւ դու նորմալ կյանքը չես կնարաբրիլ այն ժամանակ ադի հիվանդություն գլա Եվ adică e vor երբ որ գխոսին 115-ը ժողովրդին այդ բանով որ ամերիկայի մեջ ժողովրդին 115-ը anxiety համար treatment-ի գուկա So երևակայ այդքան միլիոն մարդ
ամեն անգամ կամ հոգեբան մգդեսնա, կամ հոգեբուժ մգդեսնա, կամ թմրաթեղերու վրա են։ So anxiety-ն ամենադարածվածն է։ Երկրորդը depression-ն է։ Depression-ը հոգե ընկճվածությունը, ասենք թե նորեն շատ դարածված է եւ շատ վտանգավոր է։ Anxiety-ն այդքան վտանգավոր չէ։ Եվ anxiety-ն behavior therapy-ով բանով շատ թյուրին կփուժվի։ So ադոր համար անոնք որ anxiety ունին երբեք թող չի մտահոգվին ատմտահոգության համար, որտեվ թյուրին է բժշկությունը։ Բայց depression-ը քիչ ավելի լուրջ է, որովհետև depression-ին մեկ բաներեն մեկը, symptom-ներեն մեկը հուսահատությունն է, եւ հուսահատությունը ասպարակային կրնադանին մինչև անձնասպանության։ So ադոր համար մենք depression-ը շատ լուրջի գարնենք եւ ովև մեկը որ depression-ով գդարաբի պետք է գարելի եղածին չափ շուտ բժշկության թիմը։ Ինչ են ախտանշանները դոկտոր Վահան? Այսինքն արագ ամենաքլխավորը ինչպես որ սի հուսահատությունն է մեկադը։ Մեկադը ասենք թե բանն է։ Մարդ բոլորովին իր էներգի չունենար։ Սիրելիներու հանդեպ սեր չունենար։ Օրինակ մայրը զավակներ ունի, սեր չի մնար։ Հետաքրքրություն չի գա։ Եվ ադի շատ վտանգ երևակայ, ինչպես մայրը իր զավակները չի սիրե։ Երբ որ գլեսես որ մայրը իր զավակներուն հանդեպ սերը գործընծուցած է, մեկ կդոր պիտի մտածես depression։ Շատ լուրջ depression է ադիգա։ Եվ ադորալ մագարտակները կան, բայց հիմա գույ իմանանք այստեղը, բայց սիրո գորուստը, փան արժեքներու գորուստը, ես փան մը չեմ արժեր, ես ոչինչ չեմ, բայց շատ նեգատիվ գերբով։ Գերես ինչ է, օրինակ մեր եկեղեցու հայրերը իրենք իրենց խոնարեցուցած են, իրենք իրենց արժեքները կբզդիկցնեն, բայց ադի մարդկային արժեքներու, հբարդության թեմ արժեքներու մասին է։ Չհբարդը այստեղը այլ փանի նորմալ արժեքներու մասին է, որ ես արժանի չեմ, ես լավ մայր չեմ, ես լավ գին չեմ, ես լավ ամուսին չեմ, ես լավ զավակ չեմ, լավ հայր չեմ։ Self-esteem որ գսեն թեր արժեքությունն է ուրեմն այո արժեքները worthlessness գսեն աստեղը worthlessness ադիգա չիգա եւ անօգնական գսկան helplessness այսինքն իրենք բան մչեն գրնար անել այլևս կնստին եւ գարանցնանան թուրս չեն գրնար ելալ քուն չեն գր օրինակ համար քիշեր 1000 անգամ գարթնան Եվ չեն գնար ետ բարգիլ, depression ունեցողները, anxiety ունեցողները չեն գնար քնանալ, չեն գնար քունի մտնալ, depression ունեցողները հաճախ գարտնան։ Այդպես, ապան չեն, ախորժակ չեն ունենար, նիհարնալու գսկսին, աս ամենը, երբ որ մարդ առածը գսկա, ամենը քեշի ինչ է գիրես, անդարբերությունն է, այլևս երբ որ թուն անդարբեր գլաս, ամուսինիդ, զավակներուդ, ծնողքիդ, հանդեպ ադիգա առաջին նշանն է, որ արտընցիր և օգնության թիմ է։ Լավ, կարևոր է ժամանակին միջամտել և միշտ գիտակցիլ, որ լուծումը գա, եթե հասնենք օգնության, լուծումը գա, դոր։ Անպայման, լուծումը գա, Եվ քիրես ինչ է, միշտ պետք է նկատի ունենալ, որ հարցոնը, որ ասոնք ամենը, բոլոր հոգեգան հիվանդությունները, ինչքան քիչ մը իրենց բան ունին, ժառանգական պատճառներ ունին, բայց մեծ մասամբ շրջանագի ինչ կուտա, օրինակ համար մենք ահագին քաղաքական ընտանիքներ ունենք, որոնք դժվար պայմաններու մեջ կապրին, դժվար պայմանները շատ զորավոր ստրես են, ստրեսը կրնա anxiety առաջ բերել, կրնա depression առաջ բերել, կրնան զանազան հոգեգան վիճակներ առաջ բերել։ So ադոր համար, երբ որ մենք կիրագից ենք, եւ իրենք, որ օրինակ համար այդ վիճակի մեջ են գանցին, որ չեն անդրադառնալ, որ ադիգա է, քոնե մեր բարդականությունն է օգնել իրենց։ Շատ լավ դոկտոր, վերջին բաժինով մի քանի վայրկյան մնաց մեզի խոսենք նաև հաղթահարման միջոցներու մասին եւ գուզեի հատկապես որպես դոկտոր եւ քահանա նաև խոսեիր մեզի ուրեմն
աղոթքի թերագադարության, հավատքի թերագադարության մասին, հույս, հավատք, այս բոլորը աղոթքին հետ շահված որքանով օգտակար են, ինչ դեղ ունին եւ բժշկական ծեր փորձառության մեջ ինչ տեսած եք, արդյունքը ինչ եղած է այս բոլորին։ Արդյոք գտելատրեք աղոթ կանոնց, որոնք կփապակին անշուշտ թե մասնակիտական բաներում մեջ, գիտեմ, միշտ արդոնված չէ այդ նյութը խոսիլը, բայց ինչ է ծեր փորձառութենեն եկած թելատրանք այս մասին։ Քեզի հայսուր այսինքն նորեն ինչպես խոսեցանք մենք հոգեբուժության մտահոգեկան հիվանդություններու հոգադարության զարգացման ադիգա ժամանակ մգար որ հոգևոր արժեքները աղոթքի թերը մենք անդեսած էինք բժշկությունը ինքը որպես գիտություն անդեսած էր բայց աս վերջերս մանավանդ վերջին 10-20 տարվա մեջ բոլորս ալ գանտրատարնանք աղոթքի ունեցած առողջական աստեցության վրա հավատքի ունեցած առողջական աստեցության վրա որովհետև հավատքը եւ աղոթքը մարդու մտահոգեկան վիճակին համար շատ թրական աստեցություն ունի եւ ասիգա ինչպես ասինք վերջին 20-30 տարի է բժշկությունը այնքան զարգացավ որ ուղեղը մենք կրնանք քունավոր նկարներով նկարել քունավոր MRI-ներով նկարել եւ կտեսնանք թե աղոթող մարդուն ուղեղը շատ ավելի առողջ է քան թե չաղոթող մարդուն ուղեղը Հետաքրքրական է հավատացյալին ուղեղը անոնք որոնք they practice religion շատ ավելի առողջ է քան թե անոնք որոնք անհավատին ուղեղը անոնք որոնք եկեղեցի չեն երթար այսինքն այն որ չագերդյալ ասենք թե փուն հոգևոր կյանք կաբրի այդ մարդը շատ ավելի առողջ միտք ունի առողջ ուղեղ ունի քան թե այդ մարդը որ իր կյանքին մեջը հոգևորը արժեք չունի Ինչու է գարզեք արդյոք մեզ մեր ուժի մաբավինելու աստագն է որ այդ մեկը գնե անշուշտ աստծո ներկործությունն է մեր մեջ հավատքի ջանքով բայց ինչպես կարելի է ասես քիչ մկիդական ծևով եթե կարելի է պատասխանել ինչու է աղոթքը հիմա այսինքն նայ զուրնստին չդա խոսենք ես շատ հավատացող եմ Սուրբ Հոգիի զորության վրա եւ ներկործության վրա Եվ հարցը հոնե որ երբ որ թուն փան հավատալով գնես օրինակ կրնաս աղոթքը հավատալով աղոթել կրնաս չի հավատալով աղոթել նույնը չէ հավատալով աղոթքը պոզիտիվ աստեցություն չի հավատալով աղոթքը ոչ մեկ բան չներ ուղեղին so հավատքը երբ որ թուն գաղոթես աղոթքը խնդրանք է աղոթքը հույս է աղոթքը աստծո հետ երկխոսություն է աղոթքը աստուծմե զորություն ստանալու աստուծմե մխիթարություն ստանալու շատ ուղիղ ցև է աղոթքը ոչ թե միայն անձնասիրություն է այլ աղոթքը երբ որ գաղոթես սիրած ընտանիքիդ սիրած անդամներուդ վրա այսինքն կնշանակե որ կփաժնեցիս որ իրենց հետ իրենց ցավը աղոթքը բարեսիրություն է միաժամանակ այսինքն աղոթքը շատ ասենք ներ իմաստով փանմը չէ շատ լայն իմաստ ունի եւ ադոր համար երբ որ մենք գաղոթենք մեր նորեն քիդագանորեն մեր ուղեղին բոլոր թրագան նյուրոտրանսմիտերները քիմիական հորմոնները թրագանները կան նեգատիվները թրագանները իրենց մագարտակը կբարձրանա բոլորովին ադոր համար օրինակի համար ինչը սոցիալիզմի բանը Կարլ Մարքսը ասած է չէ գրոնքը մասաներու թմրատերն է ինքը ադոր դագը ինչ որ ճշմարտություն մգա ադիգա իր հիվանդակին արդահայտություն ադի դարբեր հաց բայց ոչ թե թմրատեր է այլ քիրես ինչ է երբ որ արաքյանները Սուրբ Հոգին ստացան ինչը սին ժողովուրդը ասոնք արդեն քինովցեր է Պետրոս Արաքյալը ասա որ մենք քինովցած չենք արդու է բարձավես Սուրբ Հոգին զորությունն է
at զորություն ունի աղոթքը Սուրբոքին արթնցնելու զորություն ունի աղոթքը եւ աղոթքին օգուտը երբ որ փած սիրտով շիդակ սիրտով ուղղակի Աստծո արչև թափվելով մեղասելով երբ որ դու սիրտդ կփանաս Աստծո եւ երբ որ դու Աստծո հետ ես Աստված ինքը բժշկություն է Ամեն երբ որ սիրտդ փածիր Աստծո Աստված եկավ քեզի հետ է անդեղ արդեն բժշկություն կա պետք չունի բժշկություն խնդրելու Հիսուս տբավ մարդ բժշկվեցավ գինը հիվանդոտ գինը Հիսուսին հակոստին քղանցքին տբավ ասկեստին եւ բժշկվեցավ աղոթքի ժամանակ երբ սիրտդ կփածվի Աստված կուքա քեզի հետ անդեղ բժշկություն կա անդեղ զորություն կա անդեղ լույս կա եղբայր ադոր համար ես չեմ գռնար փոքրացնել underestimate անել աղոթքի զորությունը ոչ եւ ասի նույնպես մտահոգեկան հիվանդություն մտահոգեկան առողջության համար ամենակարևոր կորձոններն մեկը աղոթքն է Շատ շնորհակալ ենք Տեր Վահան լավ դեր մներ այսպես նյութը ամփոփելու այդ ծեր վերջին խոսքով որ աղոթքը իր մեծ դեր ունի շատ շնորհակալ ենք ծեր ժամանակին համար ծեր մասնակցության համար եւ շատ շնորհակալ պիտի լինենք նաեւ ծեր աղոթներուն համար վստահ ենք գիշենք հատկապես գիշենք այս երդասարտական շաբթվա ընթացքին գիշենք մեր երդասարտները Աստված բահե պաշտպանե մեր բոլոր երդասարտները առողջության հոգիով մտքով եւ մարմնով ամեն Ցեզի ալաչողություն եւ ուժգարողություն ծեր բարի մարդասիրական եւ հոգեգան հոգեվոր մեր եկեցո անտաստանեն ներս կամ հիվանդանոցեն ներս ծեր դարած բոլոր աշխատանքներուն համար ծեր վասկի Ցեզի բարի հաջողություն այս շաբթվա համար օրհնեցեք ամեն Աստված օգնի Աստված բաբա